Եթերում զինուժն է, մենք ամփոփում ենք շաբաթը, բարի երեկո։ Առաջարկվող բանակային թեմաների մասին նախամառոտ։ Հայկական բանակը պատրաստվում է ընդունել ռազմական համալսարանների շրջանավարտներին, սպաներին շնորհավորել է պաշտպանական գերատեսչության ղեկավարը։ Հնաբնակներին փոխարինելու են գալիս նորեկները, ռազմական բուհեր շաբաթներ առաջ ընդունված երիտասարդները հանդիսավոր երթում են տվել։ Արևելք 2022-ի մեկնարկը տրված է լայնամասշտաբ զորավարժությանը, մասնակցում է նաև Հայաստանի զորախումբը։ Հայկական բանակի մշակութային ելույթը Մոսկվայի կենտրոնում զինված ուժերի ռազմանվագախումբը մասնակցել է Ռուսաստանում անցկացվող նշանավոր փառատոնին։ Եվ այսպես այս շաբաթ Հանրապետությունում մեկնարկեց ուսումնական տարին, սեպտեմբերն ուսումնական սկիզբը նաև բանակի համար։ Առաջին հերթին խոսքն իհարկե ռազմակրթական հաստատությունների մասին է, որտեղ մեր հայրենակիցները դառնում են հայրենիքի պաշտպաններ, հրամանատարներ։ Միջև սկիզբը ազդարարել է հայկական բանակը հանդիսավորությամբ ճանապարհում է կրթական քառամյա շրջանն ավարտած կուրսանտներին։ Պաշտպանության նախարարը մասնակցել է ռազմական համալսարանների շրջանավարտների եզրափակի ջերթին։ Ժամեր անց նորընծա լեյտենանտները կուղևորվեն Հանրապետության զորամասեր ստանձնելու հրամանատարական առաջին պաշտոնները։ Քայլերգի հնչյունների ներքո շարահարապարակ են բերվում պաշտպանության նախարարության ռազմաուսումնական հաստատությունների մարտական դրոշները։ Շարքում ռազմաուսումնական կրթօջախների շրջանավարտներն են, որոնց կանձնվեն սպայական դաշույններն ու ավարտական վկայագրերը։ Ռազմաուսումնական հաստատությունների շրջանավարտներին ողջույն։ Ողջույն պարոններ։ Շրջանավարտներին շնորհավորելու նշանակալի օրվա կապակցությամբ բարեմաղթանքներ ուղղելու են եկել պաշտպանության նախարարը, զինված ուժերի գլխավոր շտաբի պետը, բարձրաստիճան սպաներ, գեներալներ։ Եղիցին կամքո որպես երկինս երեկրիս։ Հանդիսավոր միջոցառումը մեկնարկեց տերունական աղոթքով, որից հետո շրջանավարտներին դիմեց զինված ուժերի հոգևոր առաջնորդ Տեր Մովսես Վարդապետ Սարգսյանը։ Դուք հաճախ եք օգտագործել և լսել այնպիսի բառեր, ինչպիսիք են հավատարմություն, պատիվ, պարտականություն, հավատք, ազնվություն, անձնվիրություն, քաջություն, և հիմա ժամանակն է, որ դրանք դուք գործադրեք, ապրեք դրանցով, որպեսզի կարողանաք նաև ձեր ծառայակից ընկերների ու ենթակա անձնակազմի համար դարձնել դրանք ապրելակերպ։ Զարմանում եմ Հայաստանի անապետությանը։ Ռոպե անց մեկնարկում է միջոցառման թերևս ամենից սպասված և խորհրդանշական մասը։ Պաշտպանության նախարարը, զինված ուժերի գլխավոր շտաբի պետն ու պաշտպանության նախարարության բարձրաստիճան պաշտոնատար անձինք ռազմաուսումնական հաստատությունների շրջանավարտներին են հանձնում ավարտական վկայագրերն ու դաշույնները։ Շրջանավարտների շարքում քիչ չեն բուհերը գերազանցությամբ ավարտած սպաները, նրանց, ինչպես օրինակ լեյտենանտ Գասպարյանին, շնորհավորում և արժեքավոր նվերով է պարգևատրում անձամբ նախարար Պապիկյանը։ Շատ երջանիկ եմ ու շատ եմ սպասել այսօրվան։ Առաջակուրսում չէի մտածում, որ կավարտեմ գերազանց առաջադիմությամբ համալսարանը, բայց մանավանդ պատերազմից հետո հասկացա, որ է շատ ավելի լավ պետք է սովորեմ, որպեսզի լինեմ օրինակելի հրամանատար, ունենամ բավականին գիտելիքներ և կարողանամ ճիշտ կազմակերպել իմ հետագա ծառայությունը և լինեմ հայրենիքիս արժանի հրամանատար։ Իր դաշույնն ու ավարտական վկայագիրը ստացավ նաև Երևանի բժշկական համալսարանի ռազմաբժշկական ֆակուլտետի շրջանավարտ լեյտենանտ Կիլիկյանը, որն այսօրվան էր սպասել 7 ուսումնական տարի։ 7 տարի սովորել ենք, որ հասնենք այսօրվան, զգացմունքները անբացատրելի են։ Վկայագրերի հանձնման հաջորդումը ևս մեկ ավանդական միջոցառում, շրջանավարտները ծնկեին իջնում և խոնարհվում բուհի մարտական դրոշի առջև։ Այսօր զինված ուժերում հերթական նշանակալի իրադարձությունն է։ Դիմելով շարքում կանգնած ակադեմիական դասընթացների մասնակից սպաներին և ռազմական կրթօջախների շրջանավարտներին, պաշտպանական գերատեսչության ղեկավարը վստահություն հայտնեց, որ մեր բանակի լավագույն ավանդույթների կրողը դառնալուց զատ, նրանք անխոնջ աշխատանք կտանեն բոլորիս երազած ազգային բանակի կառուցման համար։ Հարգելի շրջանավարտներ, այսօր մեր բանակն առավել քան երբևէ ունի կրթված, իր գործին լիարժեք տիրապետող, հայրենիքին անմնացոր նվիրումով ծառայող, անդադար ինքնակրթությամբ զբաղվող, նորագույն տեխնոլոգիաների իմացությամբ զինված, կուր արժեհամակարգ ունեցող, մշտարթուն սպաների կարիք։ Լիահույս եմ, որ չեք սահմանափակվի
ռազմաուսումնական հաստատությունում ձեռք բերած արժեքավոր եւ մնայուն գիտելիքներով, որ ժամանակի ընթացքում կմիահյուսվեն նաեւ փորձի հետ, որ երբեք չեք կորցնի հարափոփող աշխարհի պահանջներին եւ մարտահրավերներին, ժամանակի հրամայականին համահունչ նոր գիտելիքներ ձեռք բերելու անսպարտ ցանկությունը։ Մեկ անգամ եւս արժևորելով սպայդերն ու առաքելությունը, Սուրեն Պապիկյանը ավացեց, որ պաշտպանության նախարարությունը ամենօրյա ռեժիմով աշխատում է սպաների, զինծառայողների եւ նրանց ընտանիքների սոցիալական ապահովման ծրագրերի մշակման եւ ներդրման ուղղությամբ։ Մեր երազանքների բանակը սարերի ետևում չէ, բայց դրան հասնելու համար մեզ պետք է անդադար աշխատանք եւ նվիրում։ Շնորհավորում եմ բոլորիդ եւ շնորհակալ եմ։ Հանդիսավոր միջոցառում ավարտվեց շարային քալքով եւ պատվոպակախմբի դեֆիլեով, որոնց ավարտին նորաթուխ սպաները մեկնեցին վիճականությամբ իրենց բաժին ընկած ծառայավայրեր, կյանքի կոչեր ու նպատակները, որոնց իրականացման համար տարիներ շարունակ յուրացրել են հայրենիքի պաշտպանին անհրաժեշտ գիտելիքները։ Նպատակ ունեմ մինչև վերջ ծառայեմ իմ հայրենիքին, ինչքան որ կարողանամ, ու պատվով կրեմ այն ուսադիրները, որը դրված են իմ ուսերին։ Բոլոր զինվորականների նպատակը տվյալ դժվարին պայմաններում մեր բանակի շենացումն է, բանի մաց սպա լինելը եւ մեր մասնագիտական գիտելիքները ի գործ դնելը ի բարօրություն մեր բանակի։ Ներսես Սիվանյան, Վոլոդյա Տերստացատրյան, Ռուբեն Մնացականյան, Զինուժ։ Ռազմական համալսարանները մեկ շաբաթում միանգամից երկու հանդիսավոր արարողություն են անցկացրել։ Ճանապարհելով արդեն փորձառու կուրսանտներին, ընդունել են նորեկներին։ Սա թերևս ամենակարևոր սերնդափոխությունն է մեր բանակը համալրելու եւ մեր սպայակազմը նոր կադրերով լրացնելու համար։ Ավանդույթի ուժով մեր ապագա սպաները երթման հանդիսավոր արարողությամբ են դրել ռազմակրթական կենսագրության սկիզբը, խոստանալով ջանք չխնայել զինվորական մասնագիտությունները սերտելու և մեծ նվիրումով ծառայելու համար։ Նրանց շարքում համազորայիններն են ավիացիոն մասնագիտություններն ընտրածները և ռազմական բժիշկները։ Հայկական բանակի վաղվա սպաներն են ապագա հրամանատարները, որոնք ամիսներ առաջ ընտրել են հայրենիքի պաշտպանի ուղին ու առաջին քայլն անելիս հաջողել են ընդունվել են ռազմական համալսարան։ Ծառայում եմ Հայաստանի Հանրապետությանը։ Այս երթումը ոչ միայն զինվորական ծառայության, այլև ամբողջ կյանքի համար է։ Նրանք քարամյա կրթությունը ստանալով լինելու են մեր ձորքերի փոքր ստորաբաժանումների հրամանատարները, իրականացնելով հայրենիքի պաշտպանի սրբազան առաքելությունը։ Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարանի նորեկների երթումը հնչում է Սարդարապատի հուշահամալիրում։ Արարողության վայրը պատահական չի ընտրված։ Ծառայում եմ Հայաստանի Հանրապետությանը։ Պատմական հաղթանակի խորհրդանիշը պետք է դառնա այս կուրսանտների հաջողությունների սկիզբն ու ուղեկիցը։ Կրթական տարվա զինվաճուժերի դեպքում ուսումնական փուլի մեկնարկն անձնակազմն այս կերպ է ազդարարում՝ հրամանատարության առջև հանձնարարելով ավակների գործը շարունակելու պատիվն ու պատասխանատվությունը։ Միաժամանակ արդեն այլ հասցեում երթվում են մեր բանակի օթային սահմանների ապագա պահապանները։ Խամբերյանցի անվան ռազմաավիացիոն համալսարանի շարահրապարակում նույնպես նոր համալրված կազմն է շարք կանգնել։ Նրանց կողքին նաև Սպիտակ բանակի հաջորդ հերթափոխն է։ Ծառայում եմ Հայաստանի Հանրապետությանը։ Օթուժի հակաօթային պաշտպանության մասնագետներն ու ռազմաբժշկական ֆակուլտետի կուրսանտները նույնպես երթվում են շարային անցնում ղեկավար կազմի առջևով եւ կարեւորում այն մասնագիտությունը, որն ընտրել են տեխնիկական ուղղվածությունից մինչեւ հոսպիտալային օղակ։ Եթե դրժամ երթումս թող պատժվեմ օրենքի ամբողջ խստությամբ։ Եվ այսպես սեպտեմբերին ընթարաջ երթումն ընդունված է, դասերը մեկնարկում են։ Տարիներ անց այս երիտասարդները կլինեն արժանի փոխարինողներ իրենց ավակ զինակիցների եւ սրբորեն կատարեն այն նվիրական գործը, որը դրվելու է յուրաքանչյուրի ուսերին։ Ծառայում եմ Հայաստանի Հանրապետությանը։ Դավիթ Դավթյան, Վոլոդյա Տերասվազատրյան, Զինուժ։ Դու հայրենիքի կողքին, հայրենիքը քո։ Միացիր հայոց բանակին, ստացիր ռազմական կրթություն եւ արդեն ուսման ավարտին ունեցիր քո 3 սենյականոց բնակարանը։ Բարձրագույն ռազմակրթական հաստատությունների շրջանավարտների բնակավորման նոր ծրագիրն արդեն գործում է։ Մանրամասները mil.am կայքում։ Այս շաբաթ Ռուսաստանի Դաշնությունում մեկնարկեց Արևելք 2022 միջազգային լայնածավալ ռազմավարական հրամանատարաշտաբային զորավարժությունը, որին մասնակցում է նաև մեր երկիրը։
Ընդհանուր առմամբ այս զորավարժանքներին ներգրավված են շուրջ 50,000 զինվորական և 5,000 միավոր սպառազինություն և ռազմական տեխնիկա։ Զորավարժության բացման հանդիսավոր Արարողությանը հայկական զորախմբի հրամանատարն ասել է, որ հայ զինվորականներն ամեն ինչ անում են պատվով ու պատշաճ ներկայանալու և ամենաբարձր արդյունքները գրանցելու համար։ Ռուսաստանի հեռավոր արևելյան դաշնային շրջանից պատմում է Հովանես Պարաշյանը։ Արոնգենդապետ, զորախմբի ազնակազմը Շարային ստուգատես հասկացնելու համար շարված է։ Հայկական զորախմբի շարային ստուգատեսն է Արևելք 2022 ռազմավարական հրամանատարաշտաբային զորավարժության անցկացման վայր մեկնելուց առաջ։ Ռուսաստանի Դաշնությունում հայ զինծառայողները պետք է ներկայանան պատշաճ տեսքով, հանդերձանքով և գլխավորը պատրաստության բարձր աստիճանով։ Գնդապետ Բադասյանը մեկ առ մեկ հարցնում ու վերստուգում է յուրաքանչյուրի մասնագիտական պարտականությունների իմացությունը, գործառույթները և ամփոփում ստուգատեսի արդյունքները։ Շարայ ստուգատեսի արդյունքները գոհացուցիչ են, բոլոր ամեն ինչով ապահովված են անհրաժեշտ, խնդիրներ չունենք։ Տրամադրվածությունը ազնակազմը ոգևորված, պատրաստված, որպեսզի ցույց տան ամբողջ աշխարհին, թե հայ զինվորը և զինվորականը ինչի է ունակ։ Մենք գտնվում ենք Ռուսաստանի Դաշնության հեռավոր արևելյան շրջանում տեղակայված զորավարժարաններից մեկում, որտեղ այս պահին ընթանում են լայնամասշտաբ զորավարժության նախապատրաստական վերջին աշխատանքները։ Ինչպես նկատելի է, զորավարժարանում արդեն բացազատված են մասնակից երկրների, այդ թվում նաև Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ճամբարային վրանները։ Հայ զինծառայողները կազմ պատրաստ են ներդաշնակորեն ու բարձր մակարդակով կատարելու զորավարժության ղեկավար կազմի կողմից առաջադրվելիք ուսումնական բոլոր խնդիրները։ Մինչև այդ հայկական զորախումբը նախապատրաստական մարզումներով ու մարտավարաշարային ակտիվ պարապմունքներով է զբաղված, որոնց էլ բնականաբար հաջորդելու են զորավարժության մտահաղացմամբ նախատեսված հիմնական ակտիվ գործողությունները։ Զորավարժանանի տարածքում բացազատված միանման վրանների շարքից Հայաստանինը դժվար չէ գտնել։ Մեր զորախմբի տեղակայման վայրի մասին հայկական երագույնն է հուշում։ Յուրաքանչյուր զորավարժության հաջող արդյունքի առաջին ու գլխավոր նախապայմանն իհարկե սարքին ռազմական տեխնիկայի և սպառազինության ճիշտ սպասարկումն ու շահագործումն է։ Ուստի ղեկավար կազմի օրակարգում նաև ռուսական կողմի տրամադրած ռազմատեխնիկական և սպառազինության միջոցների համակողմանի ապահովման ու սպասարկման հարցերն են։ Զորախումբը իր հասանելիք սպառազինությունը ռետանային և կապի միջոցները ներդրությամբ ստացել է։ Իրականացումա դրանց կիրառման նախապատրաստական աշխատանքները ստորաբաժանումների հրամանատարների կողմից տեղանքում իրականացվելա տեղազնում, ընտրվել են բոլոր մարտակարգի տարերը, իրականացվելա նաև նրանց ինժեներական կահավորման աշխատանքները, անց են կացվել մարտավարաշարային պարապմունքներ, ռադիոմարզումներ, համոզված են, որ մեր ստորաբաժանումները պլանավորված միջոցառմանը ցուցաբերելու են ամենաբարձր ցուցանիշները։ Զորավարժարանում ամեն օրը սկսվում ու ավարտվում է մարտավարաշարային պարապմունքներով, անվտանգության կանոնների հրահանգավորմամբ և առաջադրանքների հստակեցմամբ։ Յուրաքանչյուրն այստեղ քաջ գիտակցում է բազմազգ զորավարժության հարթակում իր դերն ու կարևորությունը։ Ընդհանուր ջանքերով հայոց բանակը պատվով ներկայացնելու առաջնահերթությունը։ Պարապմունքներից առաջ հրահանգավորում ենք անձնակազմին անվտանգության կանոնների վերաբերյալ։ Տրամադրվածությունը շատ լավ է, մարտական, բոլորս գիտակցում ենք մեր առաջ դրված խնդրի լրջությունը և պատրաստ ենք բարձր պահել մեր երկիրը, մեր զինված ուժերի անունն ու պատիվը։ Տեխնիկան նախապատրաստում ենք երկիր, տեխնիկաների միջև հեռավորությունը 20 մետր։ Անձնակազմը պատրաստվում է շարժվել կենտրոնացման շրջաններ, այն հատվածները, որտեղ տեղի են ունենալու պայմանական մարտական գործողությունները, պետք է տեղազննել ինչպես հարկն է, որպեսզի կրակային խնդիրները կատարելիս չլինեն թերություններ ու վրիպումներ։ Դուրս են գալիս դեպի կենտրոնացման շրջան, ցանոթանալու են անձնակազմերը զորավարժության խնդրին։ Վստահ կարող եմ ասել, որ անձնակազմը ամբողջությամբ իր պատրաստությամբ և գիտելիքներով պատրաստ է բարձր պահել Հայաստանի Հանրապետության դրոշը, զինանշանը և փառքով կատարել զորավարժության խնդիրները։
Միմյանց միջև հեռավորություն պահելով հետևակի մարտական մեքենաները շտապում են դեպի նախանշված ուսումնական կետերը։ Մարտական հսկաների ղեկին հայ ժամկետային զինծառայողներն են, որոնց համար այս զորավարժությունները հատկապես առանձնակի նշանակություն ունեն։ Առաջին անգամ են Հայաստանի սահմաններից դուրս իրենց փորձն ու գիտելիքները ի ցույց դնելու որպես հայոց բանակի զինվորներ։ Առաջին անգամ եմ մասնակցում այսպես մեծ զորավարժությունների։ Տրամադրվածությունը միանշանակ մարտական է։ Այստեղ գալուց առաջ պարապմունքներ ենք անցկացրել մեր հրամանատարների սպայական կազմի հետ, ու այստեղ անելու ենք ամեն ինչ, քամելու ենք առավելագույնը, ջանքույրը չենք խնայելու, որպեսզի պատվով դուրս գանք այս ամենից։ Յուրաքանչյուր օրվա մարտավարաշարային մարզումների արդյունքները հայկական զորախմբի հրամանատարական կազմը ամփոփում է նախ զորավարժության մասնակիցների հետ, հետո արդեն սպայակազմը ստուգատեսի մարտավարական խմբի հրամանատարության հետ իմի է բերում նկատված խնդիրները, նախանշում դրանց լուծման առաջնահերթ քայլերը։ Հայաստանի զինված ուժերի զորախմբը հիմնականում գտնվել է Եգոր շարակազմում, միացյալ զորքերի խմբավորման մեջ հակահարված ժամանակ ինքը իրականացնելու է հակագրով։ Կանգնեցնելու հակառակորդին, հետաշպրտելու, վերականգնելու բարենպաստ պայմանները, մեր խնդիրը այդքանով ավարտելու են։ Հայկական եռագույնը բարձր պահած, մեր զորախումբը շարքով շտապում է դեպի շարահրապարակ, մեկնարկում է Արևելք 2022 ռազմավարական հրամանատարաշտաբային զորավարժության հանդիսավոր բացման արարողությունը։ Ստուգատեսի մասնակից երկրների պատվիրակությունների ղեկավարներին եւ զինծառայողներին Ռուսաստանի պաշտպանության փոխնախարարն է ողջունում, ընդգծելով նմանօրինակ համատեղ լայնածավալ զորավարժությունների անցկացման կարևորությունը։ Ժամանակակից աշխարհի անկայունությունը նոր մարտահրավերները վերահաստատում են մեր երկրների պաշտպանական հնարավորությունների եւ փոխգործակցության ամրապնդման անհրաժեշտությունը։ Ուստի կոալիցիոն ուժերի կազմով անցկացվող այս զորավարժանքները միտված են նպաստելու զորքերի պատրաստության մեկ ընդհանուր գաղափարի ըմբռնմանը, օպերատիվ և մարտավարական մակարդակներում նրանց ղեկավարման ու փոխգործակցության արդյունավետ կազմակերպմանը և իհարկե մեր զինծառայողների միջև բարեկամության և ընկերակցության ամրապնդմանը, քանի որ չկա ավելի ամուր իրողություն, քան մարտական ընկերակցությունը։ Անձնակազմին նաև զորավարժության մասնակից պետությունների պատվիրակությունների ղեկավարներն են ողջունում ու հաջողություն մաղթում, վստահություն հայտնելով, որ ռազմավարական հրամանատարաշտաբային զորավարժությունն անցնելու է բարձր մակարդակով, բոլոր զինծառայողները ցուցադրելու են իրենց մասնագիտական վարպետությունն ու մարտական պատրաստության բարձր աստիճանը։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության և անձամբ իմ անունից խորին երախտագիտություն եմ հայտնում Ռուսաստանի Դաշնության ռազմաքաղաքական ղեկավարությանը և ռազմավարական հրամանատարաշտաբային զորավարժության ղեկավար կազմին։ Ուզում եմ առանձնակի կարևորել համակողմանի ապահովման հարցերը, որոնց լուծման ընթացքը իրականացվել և իրականացվում է կազմակերպված կարգով։ Առավել քան վստահ եմ, որ զորավարժությունը կանցնի բարձր մակարդակով և կոալիցիոն ուժերի կազմով կհասնենք առաջադրված խնդիրների ներդաշնակ կատարմանը։ Հաջողություն եմ մաղթում բոլոր մասնակիցներին։ Ռազմավարական հրամանատարաշտաբային զորավարժության պաշտոնական բացման վերջին ակորդն էլ անձնակազմի հանդիսավոր քայլերն է։ Շարքով անցնում են ստուգատեսի մասնակից երկրների զինված ուժերի ստորաբաժանումները։ Մոտենում է նաև հայկական զորախումբը, հայոց եռագույնը բարձր պահած, առաջիկա օրերին միջազգային զորավարժության հարթակում այն մշտապես բարձր պահելու և Հայաստանը պատվով ներկայացնելու վստահ գիտակցությամբ։ Հովհանես Պարաշյան, Արամ Սիմոնյան, Զինուշ։ Հայաստանի խաղաղապահ ուժերի բրիգադ 18 տարի խաղաղապահ առաքելություն։ 2004 թվականի փետրվարի 14-ին խաղաղապահ առաջին դասակը մեկնեց Կոսովո, 2005-ից Իրաք, 2010-ից Աֆղանստան, ապա Լիբանան 2014 թվականից։ Այս պահին Հայաստանի խաղաղապահ ուժերի բրիգադի զինծառայողները խաղաղապահ առաքելությունները իրականացնում Կոսովոյում և Լիբանանում։ Կարգախոսն է, խաղաղապահությունը միայն զինվորական գործ չէ, բայց միայն զինվորականները կարող են այն իրականացնել։ Հայաստանի խաղաղապահ ուժերի բրիգադը հայտարարում է ընդունելություն։ Միջազգային խաղաղապահ առաքելություններ։
միջազգային բազմազգ զորավարժություններ, վերապատրաստում միջազգային ռազմական հաստատություններում, օտար լեզուների ուսուցում, արեստավարժ զինվորականների պատրաստում միջազգային խաղաղապահի մասնագիտությամբ, բարձր աշխատավարձ։ Մանրամասն տեղեկությունների համար զանգահարել 022 29 42 25 հեռախոսահամարով։ Անցնող շաբաթվա բանակային անցուդարձի մի քանի այլ իրադարձությունների մասին համառոտ և մեկ տեսաշարով։ Օգոստոսի 31-ին Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը ընդունել է Հայաստանում Սերբիայի արտակարգ և լիազոր դեսպան Տատյանա Պանայոտովիչ Սվետկովիչին և քննարկել պաշտպանական բնագավառում երկկողմ գործակցության առնչվող մի շարք հարցեր։ Սուրեն Պապիկյանը կարևորել է Սերբիայի հետ գործակցությունը, մասնավորապես ռազմատեխնիկական ոլորտում։ Դեսպան Պանայոտովիչ Սվետկովիչը հաստատել է Հայաստանի հետ համագործակցության զարգացման սերբական կողմի պատրաստակամությունը։ Քննարկվել են նաև տարածաշրջանային և միջազգային անվտանգության առնչվող հարցեր։ Նույն օրը զինված ուժերի գլխավոր շտաբի պետ, պաշտպանության նախարարի առաջին տեղակալ գեներալ-մայոր Էդվարդ Ասարյանը ընդունել է Հայաստանում Միացյալ Նահանգների դեսպանության ժամանակավոր հավատարմատար փոխդեսպան Չիփ Լեյտինենին և դեսպանության ռազմական կցորդ գնդապետ Գրեգորի Փայփսին։ Չիփ Լեյտինենը շնորհավորել է Էդվարդ Ասարյանին զինված ուժերի գլխավոր շտաբի պետի պաշտոնը ստանձնելու կապակցությամբ, մաղթել արդյունավետ ու արգասաբեր աշխատանք, անդրադարձ եղել ռազմաբժշկության, խաղապահության ու ռազմական կրթության ոլորտներում հայ-ամերիկյան ռազմական համագործակցության առնչվող հարցերին։ Հյուրերի խնդրանքով գեներալ-մայոր Ասարյանը ներկայացրել է օպերատիվ իրավիճակը և վերջին զարգացումները հայ-ադրբեջանական սահմանագոտում, Լաչինի միջանցքում և Արցախում։ Օգոստոսի 30-ին էլ գեներալ-մայոր Էդվարդ Ասարյանը ընդունել էր Հայաստանում Կարմիր խաչի միջազգային կոմիտեի պատվիրակության ղեկավար Թիերի Ռիբոին։ Օրակարգում Ադրբեջանում պատանդության մեջ գտնվող հայ ռազմագերիների և քաղաքացիական անձանց շուտապույտ ազատարձակման ու հայրենադարձման խնդիրներ, ինչպես նաև անհետ կորածների հայտնաբերման ուղղությամբ աշխատանքները։ Կողմերը քննարկել են գործակցության հարցեր, պայմանավորվել շարունակել Հայաստանի զինված ուժերի ներկայացուցիչների մասնակցությունը միջազգային մարդասիրական իրավունքի դասընթացներին։ Այս ամառային զորակոչի ընթացքում զինված ուժեր նոր մուտք գործած տղաներն արդեն սերտել են երիտասարդ մարտիկի դասընթացը և վստահորեն կարելի է ասել, որ պատրաստ են զինվորական մասնագիտություններն ուսանելուն ու գործնական պարապմունքներին։ Տղաներն արդեն ընտելացել են զինվորական կյանքին և փորձում են օրեցօր ավելի լավ սերտել բանակային կարգ ու կանոնը։ Մեր գործընկեր Լաուրա Մամյանն է եղել Հանրապետության զորամասերից մեկում և զրուցել նորակոչիկների հետ։ Մարդկոց ուշադրություն։ Հաշվարդ ուշադրություն։ Մարդի։ Մարդի։ Մարտի հրամանը հնչելուն պես զորքը դիրքավորվում է մեքենայի շուրջ։ Ռետանային միջոցն արագ ու անսխալ բացազատում և ուսումնամարտական խնդիր են կատարում զինված ուժերի շարքերն ամիսներ առաջ համալրած զինվորները։ Տղաները կարճ ժամանակում արդեն հասցրել են անհրաժեշտ գիտելիքներ սերտել, ինչի արդյունքում տեխնիկայի հետ առնչվելիս գործում են արագ, գրագետ և ճշգրիտ։ Կատարում ենք մասնագիտական պատրաստությունից պարապմունքներ, մարտի, ավարտ, տեղադրում ենք կալիմատեր, կատարում ենք բազմաթիվ նորմատիվներ և ուսուցանում ենք նորմատիվների կատարման կարգը և պայմանները։ Հաշվարդ ուշադրություն։ Ավարտ։ Ավարտ։ Տարեկը Ջոկի ավակ է, այս զորամասում ուսանել է արդեն 6 ամիս։ Այժմ հնարավորություն ունի այստեղ ձեռք վերած գիտելիքները փոխանցելու իր կրտսեր դինակիցներին, ինչը նվիրումով և բարձր գիտակցմամբ է կատարում։ Զորամասում ուսումնական փուլը անցնելուց հետո ստացել եմ զորամասի կրծքանշանը, իսկ քննությունների արդյունքը բարձր տալուց հետո ստացել եմ նաև երրորդ կարգի հրետանավորի կրծքանշանը, որն էլ ավելի է պարտավորեցնում իմ ենթական անձնակազմին ավելի լավ կրթել և սարքել նրանց կրծեր հրամանատարներ։ Հասար, գազ։ Հրետանային այս զորամասն ուսումնական է, տղաները ծառայության առաջին 6 ամիսներին այստեղ մասնագիտական հմտություններ են ձեռք բերում հրետանավորի որակավորում ստանալու համար։ Յուրականչյուրն իր զենքի վրա վարժանքները իրականացնում հղկում գիտելիքներն ու վճռական են նոր գիտելիքներով զինվելու գործում։ 27-ին եկել եմ բանակ, եկել եմ հայրենիքի սպարքը տալու, արդեն հարմարվել եմ ծառայությանը, անվերապահորեն կատարում եմ հրամանատարների հրամանը և արդեն սկսում եմ սովորել ինքնագնաց հրետանային կայանք
զենքին։ Հպարտ եմ, որ եկել եմ ծառայության, ծառայում եմ Հայոց բանակում, մենք այստեղ կովվում ենք, նոր գիտելիքներ ենք ստանում։ Իմ զենքն է D30 հաուբիցը, կար ժամանակում արդեն հասցրել ենք սովորել մարտի բերել, ավարտել, նշանառվել, ամենակարևորը, որ սովորենք ճիշտ, որպեսզի կարողանանք օգտագործել, եթե անհրաժեշտություն լինի։ Զորամասի յուրաքանչյուր անկյունում վարժանքներն ակտիվ ընթացքի մեջ են։ Զինվորներից յուրաքանչյուրը քրտնաջան պարապում է կատարելագործում զենքին տիրապետելու իր հմտությունները, որպեսզի ուսումնական փուլի ավարտին կարողանա դառնալ լավ հրետանավոր և պատրաստ լինի ստանձնելու կրտսեր հրամանատարի պարտականությունները։ Դժվարությունը ծառայության մեջ մենակ առաջի օրն է, որ ընդհանուր միջավայր ես փոխում, ընթացքում մերվում ես, հարմարվում ես ամեն ինչին։ Ծառայում եմ գրեթե 3 ամիս, այս ընթացքում հասել եմ շատ քիչ գիտելիքներ յուրացնել ու առաջնային այն բազային կուրսը, որ ստացել եմ այս ընթացքում, ընդհանրապես հրետանու վերաբերյալ հասկացել եմ նախ ինչ է իրենից ներկայացնում այս ամբողջը, այս հրետանային գործունեությունը։ Ծավալի խոսքով հրետանային զորամասում ծառայելը մեծ պատասխանատվություն է, ասում է եղբայրն էլ այստեղ է ծառայել և մասնակցել է 44-ուրյա պատերազմին։ Այժմ հպարտությամբ ստանձնել է իր հերթափոխն ու պատրաստ է ամեն կերպ օժանդակելու հայրենիքի պաշտպանությանը։ Պատրիազմից բոլորս էլ դասեր ենք քաղը ու այդ դասերից ելնելով բոլորս պատասխանատվություն պետք է զգանք, յուրաքանչյուր իրան հարգող հայ զավակ պետք է պատասխանատվություն զգա, որ իր առջև դրված, իր առջև ծանրացած խնդիրները կարողանա 100%-ով լիարժեք լուծի ու նպաստի մեր բանակի հետագա զարգացմանն ու հզորացմանը։ Օրվա կարգացուցակով նախատեսված դասընթացներ են անցկացվում նաև լսարաններում, տղաները գործնական գիտելիքներն ամրապնդում են տեսականով։ Գործնական դասընթացները եւ տեսական դասընթացները ինձ համար նորմալ են անցնում, ճիշտ է։ Իմ հրամանատարների օգնությամբ ես փորձում եմ ավելի հմտորեն տիրապետել իմ մասնագիտությանը, իմ զենքին, պատասխանատվության զգացում ես ունենում այս համազգեստը կրելով եւ պիտի փորձես անձնավիրաբար ծառայել քո հայրենիքին։ Զինվորների հետ ամիջական աշխատանքներ իրականացնող հրամանատարները վստահաբար շեշտում են, տղաների հետաքրքրությունը ծառայության հանդեպ մեծ է, բոլորն էլ գիտակցում են իրենց պարտքը հայրենիքի հանդեպ։ Մարտական պատրաստության պարապմունքների ընթացքում բարձի մարտավար մասնագիտական պատրաստության պարապմունքներից նաև զինծառայողներ հետ անցկացնում ենք բարակամային հատկանշների բարձրացման պարապմունքներ, զրուցում ենք զինծառայողների հետ, զինծառայողները պատրաստ են ծառայելու բարոկամային հատկանիշներով, արդեն հարմարվում են ծառայությանը, դժվարություններ ճիշտ առաջանում են դժվարություններ, բայց մենք բոլորը սպաներով, զինծառայողը կողքին կանգնելով խոնամուխ ենք լինում իրենց կարիքների լուծմանը։ Լավ հրետանավոր դառնալու համար տեսական գիտելիքները նույնպես չափազանց կարևոր են, ասում է Շարքային Հովսեփյանը։ Ոստի հրամանատարների առաջադրանքները կատարում է ըստ պատշաճի եւ ջանք չի խնայում հայրենիքի լիարժեք պաշտպան դառնալու համար։ Մինչև ծառայության գալես ուրիշ էր ամեն ինչ, բայց երբ եկա ծառայության, հասկացա, որ շատ մեծ պատասխանատվություն եմ կրում իմ վրա, որովհետև ինչու ոչ, ինձնից է կախված պատասխանատվությունը իմ ազգի հանդեպ, որ ես պետք է պաշտպանեմ իմ ազգին, իմ երկիրը, իմ հողը, իմ ընտանիքը, բոլորին։ Վրեժի խոսքով ծառայողական առօրյան խիստ տարբեր է քաղաքացիական կյանքից, բայց ընկերներով միասին հաղթահարում են բոլոր խնդիրները։ Ես շատ եմ սիրում, որ միջավայրը լինում է առողջ միջավայր, մտնոլորտը լինում է առողջ ու այստեղ ձեր կա այդ միջավայրը, ու ձերք են բերել լավ ընկերներ, ինչու ոչ, հրամանատարներն են մեր հանդեպ ընկերական և ամեն ճանում են, որ մենք առավելագույնը բարձր մանկարտակի գիտելիքներ ձեռք բերենք։ Առաջիկա մի քանի ամիսների ընթացքում զինվորները դեռ կշարունակեն հարստացնել իրենց գիտելիքների պաշարը, կհղկեն ուսումնամարտական խնդիր կատարելու հմտությունները, զենքին լիարժեք տիրապետելու կարողությունը և ուսումնական փուլի ավարտին արդեն որպես կայացած հրետանավորներ սերժանտական կոչումով կմեկտեն հիմնական ծառայության վայր, փորձը զինակիցներին փոխանցելու հայրենիքն ու նրա սահմանները միասնական ուժերով պաշտպանելու համար։ Լաուրա Մամիան, Ռուբեն Մնացականյան, Զինուշ։ We'll be right back.
Այս շաբաթ մեր բանակը նաև միջազգային բեմահարթակում ներկայանալու հնարավորություն ուներ բեմական արտիստների փորձն ու շնորը ի ցույց դնելու բազմահազարանոց լսարանի առաջ։ Մեր ռազմանվագախմբային ծառայությունը Ռուսաստանի Դաշնությունում ներկայացավ իր ամբողջ մայքով։ Մոսկվայի սրտում անցկացված Սպասկայա Բաշնյա փառատոնին մասնակցում էր նաև Հայաստանի ռազմանվագախումբը։ Սա յուրահատուկ միջոցառում է ոչ միայն երաշտական կարողությունները ցուցադրելու, այլև համագործակցության նոր հնարավորություններ ստեղծելու համար։ Հայկական բանակի երաժշտական ամենամեծ խումբը ռուսհանդիսականին ներկայացավ Խաչատրյանի Գայանե բալետի, ինչպես նաև էստրադային ժողովրդական ստեղծագործությունների մատուցմամբ և իհարկե Ազնավուրյան կատարմամբ։ Հայաստանի զինված ուժերը կարմիր հրապարակում է ներկայացնելու հայրենիքն ու հայկական բանակի մշակութային դիմագիծը։ Оркестр Генерального штаба Вооружённых сил Республики Армения։ Մոսկվայի սրտում հնչում է Խաչատրյանական մեղեդին հատվածներ Գայանե բալետից, որոնք կատարում են մեր բանակի երաժիշտները։ Վարկյաններ անց հնչում է հայկական դուդուկը ազգային պարի համադրությամբ։ Զինվորականների պարը ներկայացնում է կյանքն ու ընտանիքը, ամրությունն ու պաշտպանությունը մարմնով, հավատով, հոգով ու զենքով։ Սա հայի բազմադարյա կենսաձևն է ու գոյության միակ ուղին։ Աննկատ պատերազմ է գնում հանդիսատեսի ծափահարությունների, հանդիսատեսի հավանության համար, արժանանալու համար հանդիսատեսի հավանությանը։ Եվ մենք մեր հարուստ ազգային մշակույթով, հարուստ երաշտությամբ, յուրահատուկ երաշտությամբ, անկրկնվող երաշտությամբ, ելևէջներով, էլեմենտներով գերել ենք հանդիսատեսին, մենք տարբերվում ենք մեր ազգայինով։ Ռազմական նվագախմբի համար այս փառատոնն ավանդական ու չափազանց կարևոր նախագիծ է մասնակցելու, ներկայանալու և ռուս հանդիսականին հայկական երաժշտական ժառանգությունը փոխանցելու համար։ Ելույթը անցավ շատ լավ, մենք լիովին կատարեցինք մեր դիմաց դրված առաջադրանքը։ Մեր նվագախմբի համար չկա այնպիսի առաջադրանք, որը չի կատարվում, ներկայանում ենք միշտ գերազանց վիճակում, ներկայացնում ենք այստեղ Հայաստանի Հանրապետությունը, երկրի ներկայացնելը շատ պատվավոր դեր է։ Տպավորությունները շատ մեծ են, որովհետև մրցույթը շատ մասշտաբային է ու միջազգային է ու լիքը էներգիա է փոխանցում մարդուն։ Կարևոր է նաև փորձի փոխանակումը, սա նոր հնարավորություն է մասնակից պետությունների արտիստների կապերի ամրապնդման, փոխգործակցության, համատեղ նախագծեր իրականացնելու համար։ Փառատոնին մասնակցությունը տալիս է մեծ փորձի փոխանակում, շփում բազմաթիվ պրոֆեսիոնալ կոլեկտիվների հետ, նոր ծանոթություններ, նոր ձեռքբերումներ, նոր հրավերքներ։ Փառատոնին մասնակցում են բազմաթիվ հյուրեր, որոնք որ հանդիսանում են այլ միջոցառումների, այլ երկրներում իրականացվող միջոցառումների, փառատոների կազմակերպիչներ և ստանում ենք բազմաթիվ հրավերքներ։ Եվ այսպես Հայաստանի զինված ուժերի ռազմանվագախումբը մասնակցում է Ռուսաստանի Դաշնության մայրաքաղաքում անցկացվող Սպասկայա Բաշնյա փառատոնին։ Սա ռազմաերաժշտական լայնամասշտաբ միջոցառում է, որին մասնակցում են տասնյակ պետությունների զինվորական նվագախմբեր։ Յուրաքանչյուր պետություն բազմամիլիոն հանդիսատեսին է ներկայացնում բանակային իր նվագախմբին, պատվապահակախմբերին, անսամբլերին։ Առաջին հերթին պատիվ է մեզ համար այստեղ գտնվելը, դա է տալիս մեզ այս միջոցառումը։ Մրցույթ փառատոնին մասնակցելով, ներկայացնելով պետություն, ավելի ես ամրապնդվում, թե զինվորական նվագախմբում որպես երաժիշտ, թե կայանում ես որպես մարդ, ամեն ինչ տալիս է մրցույթ փառատոնը քեզ կայանալու որպես երաժիշտ, կայանալու որպես զինվորական նվագախմբի մի մասնիկ, միահամուրս ավելի դառնում, բազմ բաներ է տալիս։ 15 տարի Սպասկայա Բաշնյան իր հարկի ներքո է հավաքում զինվորական նվագախմբեր եվրոպական, լատինամերիկյան, ասիական ու կովկասյան երկրներից։ Սա լավագույն հնարավորությունն է վայելելու ամենատարբեր մշակութային շերտեր ունեցող ժողովուրդների երաժշտական ժառանգությունը, պարային վոկալ կարողություններն ու առանձնահատկությունները։ 10-օրյա փառատոնը մոտենում է ավարտին, հերթական անգամ արժանանալով բազմահազարանոց հանդիսատեսի չդադարող ծափերին։ Դավիթ Դավթյան, Զինուշ։
Եթերում զինուժներ շաբաթվա առանցքային իրադարձություններով, հետևեք մեզ նաև վիրտուալ տիրույթում բանակային նորություններին ծանոթանալով առցանց։ Մեր հաջորդ հանդիպումը զինվորական կարգապահությամբ ուղիղ մեկ շաբաթ անց է նույն տեղում, նույն ժամին։ Մնացեք խաղաղությամբ։